Բարև ձեզ, մեդիակենտրոնի քննարկման այսօրվա թեմանը բարձրագույն կրթության խնդիրները հետպատերազմյան քովիդյան շրջանում ինչ հետևություններ են արվել։ Ներկայացնեմ մեր բանախոսներին կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյան, կրթության ոլորտի հետազոտող Erasmus+ բարձրագույն կրթության բարեփոխումների փորձագիտական թիմի անդամ Միշա Թաթևոսյան և գիտուժ նախաձեռնության անդամ Ռոբոմարտ ընկերության համահիմնադիր և գլխավոր Բարձրագույն կրթության խնդիրները հետպատերազմյան COVID-յան շրջանում ինչ հետևություններ են արվել, արդյոք հետևություններ արվել են, պարոն Խաչատրյան, համեցեք։ Իհարկե, ես տեղյակ չեմ, որ հետևություններ արվել են, կարող եմ ասել, որ այս ընթացքում 4 հիմնական խնդիրներ առաջ եկան բուհերում, որոնցից մեկը կապված էր COVID-ի հետ, որի արդյունքում բուհերը գերազանցապես աշխատեցին հեռավար կարգով, իհարկե նաև խառը մոդելներ որոշ բուհերում կիրառվում։ Երկրորդը պատերազմն էր, որը նույնպես շատ ծանր հարված էր բարձրագույն կրթությանը, որովհետև և ուսանողներ զոհվեցին, և մնացած ուսանողները, որոնց հարազատները կամ դասախոսների երեխաներ հարազատներ, որը նույնպես բացասական ազդեց բարձրագույն կրթության վրա։ Երրորդը բարձրագույն կրթության և գիտության օրենքի քննարկումներն էին, որոնք ամիսներ շարունակվեցին և ի վերջո ընդունվեց, սակայն դեռևս գործընթացը ավարտված չէ, օրենքը վերջնական ընդունված չէ, և ևս 2 բուհերում էլ բավական լարված իրավիճակ էր կապված ռեկտորի հարցերի հետ։ Երևանի պետական համալսարանը տնտեսագիտական համալսարանը հանգուցալուծվեց խնդիրը, ես ի նկատուն էի պոլիտեխնիկական համալսարանը, որտեղ տեղի ունեցան ռեկտորի ընտրություններ։ Այսինքն այս 4 հիմնական բաներն են, որ այս ընթացքում տեղի ունեցան։ Համաձայն եմ ձեզ հետ, որ պետք է հետևություններ անել, օրինակ COVID-ի հետ կապված, COVID-ը և լավ ազդեցություն ունեցավ բարձրագույն կրթության վրա և շատ բացասական, դրական այն էր, որ և դասախոսներ և ուսանողները բավական զարգացրեցին իրենց թվային գործիքներին տիրապետելու հմտությունները, ունեցանք շատ հաջողության պատմություններ, շատ ուսանողների այս մոտեցումը ավելի դուր եկավ, բայց ընդհանուր առմամբ իհարկե, եթե մենք սեպտեմբերից էլ շարունակենք հեռավար աշխատել, կարծում եմ բարձրագույն կրթությունը շատ ծանր հարված է ստանալու, որտեղ ընդհանուր առմամբ COVID-յան շրջանը դրական չէր բարձրագույն կրթության համար, և ուսանողների սովորելու մոտիվացիան նվազեց, ընդհանուր առմամբ և մասնակցությունը, մի տեսակ հոգնածություն կա, ամեն դեպքում այդ անմիջական շփումը մեզ պետք է, և եթե սեպտեմբերին էլ հեռավար լինի, արդեն շատ վատ արդյունքներ կարող ենք ունենալ, և բարձրագույն կրթությունը շատ ծանր վիճակում կհայտնվի, առանց այն էլ ծանր է։ Բայց այստեղ մի կարևոր խնդիր էլ կա, եթե մենք դասեր չքաղենք այս իրավիճակից և չփորձենք այս հեռավար ուսուցման մոտեցումները ինստիտուցիոնալացնել, օրինակ ես կուզենայի, որ շատ բուհերում ներդրվեր 4+1 մոդել, 4 արկադասեր, 1 հեռավար, որտեղ այդ թվային գործիքները անպայման պետք է օգտագործել, դա և բեռնաթափի բուհերը, և քաղաքի տրանսպորտը, և ֆինանսական առումով շատերի համար ձեռնտու կլինի, այնպես որ հետևություններից մեկը սա պետք է լինի, որ ինչ-որ բաներ պետք է ինստիտուցիոնալացնել և ճիշտ չէ 100% արկային վերադառնալը։ Նույնիսկ բժշկություն, նմանատիպ մասնագիտությունների դեպքում էլ կան դասընթացներ, որոնք կարելի է հանգիստ հեռավար որոշ բաղադրիչներ անել։ Պատերազմը իհարկե ամենածանր հարվածներ, այստեղից պետք է շատ լուրջ հետևություններ անել, ցավոք ես դա դեռ չեմ տեսնում։ Կրթության ոլորտում այնպիսի վիճակ է, կարծես ոչ մի բան չի պատահել, իներցիայով գնում ենք հանգիստ։ Ես ճիշտն ասած չեմ լսել որևէ քննարկում, չեմ մասնակցել, որտեղ ասի, լավ, հիմա պատերազմից հետո ունենք նոր իրավիճակ, ինչ ենք մենք մտածում կրթության ոլորտի հետ կապված։
Այսինքն, տպավորությունը որ նորմալ գնում ենք առաջ, կարգեր ենք ընդունում, քննություններ են տեղի ունենում, նորմալ է։ Բայց իհարկե մյուս խնդիրն էլ բարձրագույն կրթության եւ գիտության օրենքն է, որը թերևս ամենավիճարկելին է, այստեղ էլ անընդհատ նախարարությունը փոխեց իր դիրքորոշումը, ավելի դեմոկրատական մոդելից ի վերջո գնալով ավելի ավտորիտար մոդելի, այսինքն սկզբում 50-50 էր, առաջին փուլում փորձեցին բուհերի հատվածում տեղավորել գործատուներին, որ բուհերը ոչ միայն դասախոսներ եւ ուսանողներ պետք է առաջադրեն, այլ նաեւ գործատուներ, հետո այդ 50-50-ը դարձավ արդեն 50+1 հոգուտ կառավարության, եւ այդպես էլ օրենքը ընդունվել է, բայց դեռ սահմանադրական դատարանում է։ Սա էլ իհարկե պայմանավորված էր պատերազմով, որտեղ գիտեք, որ պատերազմից հետո մի շարք բուհեր բավական կոշտ արձագանքեցին, նույնիսկ եղան գիտխորհրդի որոշումներ, առանձին ֆակուլտետներ, դասախոսներ հրաժարական էին պահանջում կառավարության, եւ գուցե այդ հանգամանքը, որ բուհերը ըմբոստություն, իհարկե ոչ բոլորը, որոշ բուհեր ըմբոստացան, մղեց նախարարությանը նրան, որ ավելի կոշտացնի բուհական խորհուրդների հարցը, որպեսզի բուհերը վերահսկողությունից դուրս չգան։ Շնորհակալություն, այսպես առաջին հարցերի շարքը շատ ընդհանրական առայժմ ենք, պարոն Թատևոսյան, ինչ կոնկրետ փոփոխություններ եք եւ հետեւություններ եք ակնկալում պատերազմից հետո բուհական համակարգում։ Շնորհակալություն, նախ ուզում եմ ողջունել նմանատիպ քննարկման նախաձեռնումը, ինչու, որովհետև ինչպես պարոն Խաչատյանը նշեց, իրավիճակը կարծես ու տպավորություն է, որ Հայաստանում որևէ գործընթաց տեղի չի ունեցել եւ հասարակության շրջանում տրավմատիկ դրսևորումներ չունենք եւ կարիք չկա փոխելու մոր մոտեցումները, մասնավորապես կրթության բնագավառում։ Այս տեսանկյունից հատկապես ուզում եմ նշել, որ տպավորություն է, թե համակարգը ռեֆլեկտիվ ունակություն չունի։ Ինչ է դա նշանակում, ինչպես տարիներ շարունակ մենք խոսում էինք, որ համակարգը չի արձագանքում աշխատաշուկայի կարիքներին, համակարգը չի արձագանքում ուսանողի պահանջներին, այդպես էլ համակարգը այս պահին չի արձագանքում պետության մակարդակով տեղի ունեցած իրադարձություններին, եւ դա առնչվում է ինչպես քովիդյան իրադարձությանը, այնպես էլ պատերազմական իրողությանը։ Գնահատականներ տալու հետ կապված, իհարկե Հայաստանում այժմ դեռևս այդպես լայնամասշտաբ հետազոտություններ չեն արվում հասկանալու համար, թե ինչ ազդեցություն է թողնել, բայց միջազգային մակարդակով բազմաթիվ ուսումնասիրություններ են կատարվում, որոնք մասնավորապես փորձում են գնահատել COVID-ի ազդեցությունը, եւ ամենամեծ ոլորտը, որը տուժել է ըստ էության, դա բարձրագույն կրթության համակարգի միջազգայնացման գործընթացն է։ Ուսումնասիրությունները ներկայիս ցույց են տալիս, որ այո, բուհերն ունեցել են օրինակ ինֆրաստրուկտուրաների օգտագործման հետ կապված խնդիրներ, տարածաշրջանային մակարդակում որոշ երկրներում օժանդակ ուսումնաօժանդակ անձնակազմի հաստիքների կրճատումը տեղի ունեցել, իսկ միջազգային հետազոտությունները շատ հարցերի են անդրադառնում, բայց հատկապես շեշտադրում են ազգային մակարդակում որոշակի նոր գործիքակազմի ստեղծում, որը կարող է հետագայում կանխարգելիչ ազդեցություն ունենալ։ Եվ այս տեսանկյունից գլխավոր հարցը, որի պատասխանը հուսով ենք մինչ տարվա վերջ կունենանք, արդյոք ներկայումս կառավարության կողմից քննարկման դրված կրթության զարգացման պետական ծրագրում հաշվի են առնվում այս իրողությունները, առաջինը, այսինքն հետպատերազմյան, հետքովիդյան իրադարձությունները, երկրորդը գոյություն ունի ճգնաժամային գործողությունների պլան հասկացությունը, թերևս ես չեմ հանդիպել որևէ բուհի, որը որ այս ընթացքում իր ռազմավարության, որ բոլոր բուհերն ունեն, այդ ռազմավարությունում առաջիկա նախատեսվող սեպտեմբերից նախատեսվող գործողություններում որևէ փոփոխություն է կատարել, լինի դա COVID-յան կամ պատերազմյան իրադարձություններով պայմանաված, որովհետև ի տարբերություն հանրակրթության բնագավառի բարձագույն բուհերի պարագայում մենք ունենք ինքնավարություն, հետևաբար իրենք ազատ էին այդ ռազմավարություններում փոփոխություններ կատարել։ Մասնավորապես մի խնդրի եմ ուզում անդրադառնալ, բազմաթիվ ուսումնասիրություններ շեշտադրում են երկրի ներսում ճգնաժամային իրավիճակների հաղթահարման դեպքում շարժունության գաղափարը։ Վերջերս հումանիտար հետազոտությունների հայկական կենտրոնի հետ իրականացված մեր ուսումնասիրության շրջանակներում մենք փորձել ենք վերհանել, թե
Արդյոք Հայաստանյան բարձրագույն ուսումնական հաստատություններում բոլոնյան գործընթացի ուղղության շարժունության շրջանակում հնարավոր է ներքին շարժունության պրակտիկաներ։ Եթե կարելի մի փոքր հանգամանիչ նշել։ Հա, ներքին շարժունություն ասելով մենք նկատի ունենք տվյալ երկրում բուհերի միջև ակադեմիական, այսինքն ուսանողների, դասախոսների վարչական անձնակազմի տեղափոխելությունը դասավանդման հետազոտությունների կամ ուսումնառության նպատակով, ինչպես նաև նույն բուհի ներսում, հա, շարժունությունը։ Ինչ է ցույց տվել մեր ուսումնասիրությունը, որ հետաքրքիր հանգամանք է Հայաստանյան բուհերը ջանք ու եռան չեն խնայում օտարերկրյա բուհերի հետ պայմանագրեր ունենալու նպատակով և ինչ որ շարժունության պրակտիկաներ ունենալու, սակայն Հայաստանի ներսում այդ երկխոսությունը կարծես թե բուհերի միջև այնքան էլ չկա։ Եվ այդ երկխոսությունը արտացոլվում է ինչպես օրինակ համատեղ հուշագրեր կամ պայմանագրեր ունենալու բացակայության վրա, այնպես էլ գործառնական։ Չնայած այն հանգամանքին, որ 2005 թվականից միացել ենք Պոլոնիային, ըստ էության ներքին շարժունությունը որպես գործընթաց դեռևս առկա չէ, որովհետև կրկին ուսումնասիրությունը ցույց է տվել, որ չկա գիտակցումը նրան, որ դա կարող է բովանդակային փոփոխություն տանել, և դա հստակ գործիքակազմ կարող է ծառայել ճգնաժամային իրավիճակներում երկրում, այսպես ասած, կրթության առնչվող որոշակի խնդիրներ լուծելու համար։ Եվ երկրորդ ու վերջին շեշտադրումը, որ կուզեի անել, տեսեք, կարծում եմ, որ գլխավոր քայլը կառավարության մակարդակով, որ պետք է լինի, հստակեցնելն է կրթական պատվերը։ Ինչ է դա նշանակում? Հստակեցնել, արդյոք մենք մեր բարձրագույն կրթության քաղաքականությունը այժմ այնպես ենք ձևափոխում, այնպիսի քաղաքականություն ենք կիրառում, որը համապատասխանեցվի հետպատերազմյան իրավիճակում գտնվող երկրի բնակչությանը։ Սկսած նրանից, որ այո, կունենանք ուսանողներ, ովքեր սոցիալական ներառման խնդիրներ են ունենալու, հաշմանդամության խնդիրներից սկսած մինչև սոցիալ-հոգեբանական, վերջացած նրանից, որ յուրաքանչյուր տարի պետությունը, այսպես այդ անվճար տեղերի բաշխման քաղաքականությունը պատվիրակում է, թե ինչ ոլորտներ են իր համար գերակա, արդյոք մենք հետևություն ենք արել, որ հաջորդիվ մենք XX ոլորտներում ենք մասնագետներ պատրաստելու և պետական բյուջեից ֆինանսավորելու ենք բուհերին հենց այդ նպատակով և փոխակերպելու ենք, փոխարինելու ենք այն ստանդարտ գործընթացները, որոնք մինչ պատերազմյան իրավիճակն են։ Գլխավոր ցավալի իրողությունն է, որ հետևություններ գրեթե չեն արվել, իսկ եթե դրանք արվել են, ապա մեզ անհասանելի են և այդ քննարկումներինք մենք մասնակից չենք, ինչը որ կրկին խոսում է, որ այդ պրոցեսները մասնակցային չեն, այդ պրոցեսները ավելի փակ են և նպատակ չունեն ավելի ներառական կրթական համակարգ ունենալու։ Դուք խոսեցիք պատերազմից հետո ուսանողների առողջական, սոցիալական խնդիրների մասին, սակայն պատերազմից հետո ավելի նաև ահագնացող արտագաղթի խնդիր է կա նաև ուսանողների շրջանում, այդ թեման էլ կանդրադառնանք։ Պարոն Շահվերդյան, խնդրեմ ձեր տեսակետը պատերազմից հետո ինչ գլխավոր հետևություններ պետք է արվեն բուհական համակարգը այսպես առողջացնելու առումով, եթե այսպես ձևակերպենք։ Մեր նախաձեռնության ստեղծման պատճառը այն էր, որ մենք գիտակցեցինք, որ Հայաստանում ամենակենսական խնդիրներից մեկը նա է, որ Հայաստանում գիտական ենթակառուցվածքները, էկոհամակարգը չի համապատասխանում Հայաստանի առաջ ծառացած խնդիրներին։ Եվ այդ անհամապատասխանության կարևորագույն դրսևորումներից մեկը նա է, որ առանց գիտության զարգացած չեն կարող ունենալ որակյալ կրթություն, սկսած դպրոցից մինչև բարձրագույն կրթություն։ Ես ուզում եմ մի անգամ նորից շեշտադրել, հա, որտեղ մենք միշտ խոսում ենք, որ առանց կրթության չենք կարող ունենալ գիտություն, բայց 30 տարի գրեթե չեմ հիշում, որ մենք քննարկած ունենք, որ առանց գիտության չենք կարող ունենալ կրթություն, և միշտ միակողմանի եղել մեր խոսակցությունը։ Եվ մեր նախաձեռնության կարծիքով սա այն ամենակարևորագույն խնդիրներից մեկն է, ինչի մենք 30 տարի խոսում ենք կրթության խնդիրներից, բայց այդպես էլ չենք կարողանում լուրջ առանջընթաց ապահովել։ Որպեսզի ավելի պատկերավոր մի հատ փորձեմ ասեմ ինչու, տեսեք, մենք խոսում ենք ուսուցիչների աշխատավարձերից, խոսում ենք դպրոցների, ասենք, վերանորոգումից, նոր դպրոցներ կառուցելուց, բարձրագույն կրթության չափորոշիչներից, ընդհանուր կրթության չափորոշիչներից, բայց չեմ հիշում, ասենք, լուրջ խոսակցություն, թե իսկ ովքեր են կրթելու այդ ուսուցիչներին, ովքեր են կրթելու ուսանողներին,
հա դասախոսների մասին կամ ուսուցիչների կրթողներն էլ են, չէ՞, դասախոսները։ Իսկ դասախոսները մեր մոտ հաճախ կարծես ասեմ 100%-ից աշխատանք լինի, հա։ Երբ որ ամբողջ աշխարհում դասախոսը դա գիտնականի կողքից կոպիտ ասեմ աշխատանքն է, հա, ոչ հիմնական աշխատանքը, բայց կարևորագույն է կոմպոնենտը։ Առողջ գիտական մրցունակ գիտական համակարգում գիտնականը դրթված է լինելու, գնա բարձրագույն կրթություն տալու, լինելու դասախոս, պրոֆեսոր, և դրանով իսկ բացի իրեն նոր թիմակիցներ բերելու իր գիտական խումբ, ավելի շատ ապահովելու այլ մասնագետների կրթությունը, կրթության համակարգում պետք է տեղի ունենա։ Դեպք է բացահայտել կապված քննական թեստերի վաճառքի հետ առհասարակ կրթական ոլորտում կոռուպցիոն ինչ ռիսկեր կան, արդյոք դրանք նվազել են, թե ճանապարհներն են փոխվել։ Խնդրել է գործընկերս, որ բոլորդ էլ պատասխանեք, պարոն Խաչատր։ Այո, այսօր տեղեկացանք այդ դեպքի հետ կապված։ Այստեղ տեսեք, մի խնդիր եմ ուզում ասել, 3 տարի 3 ամիս գնահատման և թեստավորման կենտրոնը չունի տնօրեն։ Հիմա հեղափոխությունից 2-3 օր հետո այդ մարդուն նախկին տնօրենին ազատեցին աշխատանքից, շատ այսպես հրատապ ձևով, բայց եթե չկար մարդ, որը պետք է տնօրեն դառնար, ինչ իմաստ ուներ այդ քայլին գնալ։ Սա ուղղակի աննախադեպ բան է, որ կրթության ոլորտի կարևորագույն օղակը 3 տարի 2 ամիս չունենա տնօրեն։ Սա կարծում եմ, որ չի կարելի այդպիսի կարևոր կառույցները թողնել առանց այսպես հիմնական ղեկավարի։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն ռիսկերին, իհարկե ընդունելության քննության ժամանակ կոռուպցիոն ռիսկերը շեշտակի նվազել են, շեշտակի։ Ինչու՞, որովհետև նախ մենք անցանք համակարգչային մոդելին, այսինքն այսօր թեստերը ստուգում են համակարգիչը, իսկ առաջ ամեն առարկայի համար կար 10 հոգանոց, 20 հոգանոց հանձնաժողով։ Եվ հանձնաժողովի յուրաքանչյուր անդամ ենթարկվում էր կոռուպցիոն ճնշումների, այսինքն ինչքան շատ մարդ էս ներգրավում պրոցեսում, այնքան կոռուպցիոն ռիսկերը մեծանում են։ Հիմա, քանի որ այդ ներգրաված մարդկանց թիվը նվազել է, կոռուպցիոն ռիսկերն էլ են նվազել։ Եվ երկրորդ գործոնը այն էր, որ քանի որ պետական բուհերը մասնավոր բուհերին այսպես դուրս մղելու համար տեղեր ավելացրեցին իրենց և հեռակա ուսուցումը ներդրվեց, այլևս ընդունվելը մրցակցային չէ։ Այսօր մրցակցում են մի քանի ֆակուլտետներում, հա, բժշկականի բուժական ֆակուլտետն է, իրավագիտություն, միջազգային, ինֆորմատիկա, այդ 4-5 ֆակուլտետներում կա մրցակցություն, և այսօր կոռուպցիոն ռիսկեր հիմնականում կարող են լինել պետպատվերով ընդունվելու համար անվճար տեղերի։ Մնացած առումներով ես կարծում եմ, որ թիվը կոռուպցիոն ռիսկերը նվազել են, թեև այսօր դեպք ունենք կոռուպցիայի հետ կապված բացահայտված, բայց ընդհանուր 2 պատճառ էր՝ ներգրաված մարդկանց թվի նվազում, և երկրորդ՝ բուհական տեղերի թվի մեծացում և արդյունքում մրցակցության թուլացում։ Շնորհակալություն։ Եվ նաև, այո, բանակի հետ կապված էլ, քանի որ այլևս անվճար տեղերը բանակից չեն ազատում, այո, դա էլ անշուշտ ազդում է։ Իհարկե ես դեռևս չէի հասցրել այսօր ծանոթանալ այդ լուրին, բայց ես կոռուպցիայի դրսևորումների մասին 2018 թվականից սկսած բազմիցս խոսվել է, և կարծես թե հնչեցվել է այն հանգամանքը, որ սա այն գլխավորողությունն է, որը ուղղությամբ կառավարությունը աշխատանք է տանելու։ Բարձրագույն կրթության համակարգում կոռուպցիայի դրսևորումը հիմնական 2 պատճառներ ունի։ Առաջինը դա ֆինանսական կանոնության հարցն է, որ տարիներ շարունակ տարբեր ասպեկտներով, թե դասախոսների, թե բուհերի համար դա ընդհանուր հարց է, և դա այն գլխավոր պատճառն է, որին գնում են։ Եվ երկրորդը ակադեմիական բարևարկությունն է, որը կրկին բազմիցս քննարկված թեմա է, սակայն գործառնական մակարդակում կիրառելիություն գրեթե չունեցող։ Այդ ինչն է պատճառը, որ մեզ դրթում է նմանատիպ քայլեր գնալու, եթե անգամ ֆինանսական այդտեղ որևէ
այսպես հատ առավելություն չկա։ Ես ուղղակի ուզում եմ նշել, որ մենք շատ երկար խոսում ենք ինչ-որ թեմաների մասին, որոնք ոչ ամբողջապես ռեֆլեկտիվ մոտեցում ենք ցուցաբերում, ոչ էլ հետևում ենք, թե գործնական մակարդակում ի վերջո ուր հասավ այդ խոսակցությունը։ Այո, կարելի է ամեն օր խոսել, որ մենք պետության մակարդակով կոռուպցիան փորձում ենք կանխարգելել կամ չեզոքացնել, բայց այն ամենամիկրո մակարդակում ինչ արվում է ուղղությամբ, որովհետև կոռուպցիոն դրսևորումը ոչ միայն գումարի վերցնել կամ ֆինանսական, այսպես ասած, երկխոսությունն ու ծառայությունը, այլ մի շարք այլ գործողություններ, որոնց մասին գրեթե չենք խոսում։ Իսկ եթե խոսում ենք, դրանք ավարտվում են միայն քննարկումների ու բանավեճերի շրջանակում։ Մին կոռուպցիայից զատ, վերադառնալով մեր խոսակցությանը հետպատերազմյան իրավիճակում, մի կարևոր հարցել եմ ուզում շեշտել։ Մեզնից յուրաքանչյուրը պարզ է, որ այսօր առնչվում է այն հարցին, թե ինչպես խոսել են մարդկանց հետ, ինչպես շփվել, ինչպես աշխատել են մարդկանց հետ, ովքեր որ այդ հետպատերազմյան կամ պատերազմի ընթացքում որոշակի տրավմաներ են տարել, և կրկին կարծում եմ, որ սահմանադրոյն իրեն սոցիալական հայտարարած պետությունը, այսօր պետք է առանձին քաղաքականություն մշակի սովորեցնելու համար պետության, պետական մարմիններում աշխատող մարդկանց, ինչպես շփվել տրավմա ապրած մարդկանց հետ։ Թվում է, թե սա շատ պարզ բան է, սակայն օրինակ կրկին միջազգային բազմաթիվ ուսումնասիրություններ կան, որոնք շեշտադրում են, որ արդյոք անհրաժեշտ է իրենց բոլորին խմբավորել և մի տեղ ուսուցում կազմակերպել։ Պատերազմից անմիջապես հետո մի շարք նախաձեռնություններ, մի շարք կազմակերպություններ սկսել են ծրագրեր իրականացնել պատերազմի վիրավորված կամ զոհ ունեցած ընտանիքի անդամների հետ, կրթական ծրագրեր իրականացնում։ Իմ գլխավոր խնդիրը այդ գործընթացում այն է, որ այո, դա շատ լավ է, բայց անհրաժեշտ է հստակեցնել պետության կողմից մեթոդաբանական մոտեցում ցուցաբերել, առնվազն ուղեցույցի մակարդակում փոխանցել այս կազմակերպություններին, թե ինչ շեշտադրումներով, ինչ խմբային դինամիկա ապահովելով պետք է աշխատել այս մարդկանց հետ, որովհետև միգուցե մեր կրթական ծրագրերը հակառակը վնասում են այդ մարդկանց, որովհետև միգուցե մինչ նրանց հետ տեխնոլոգիական կրթություն կամ ծրագրավորում դասընթաց անելուց առաջ անհրաժեշտ է սոցիալ-հոգեբանական միջամտություն, անհրաժեշտ է, որպիսի այդ մարդու հետ հոգեբանը կամ սոցաշխատողը որոշակի մինչ դասընթացային, այսպես ասած, աշխատանք իրականացնի։ Սրանք թվում է, թե նուրբ հարցեր են, բայց ի վերջո փոփոխությունները գնում են այս նուրբ և միկրո հարցերի նկատմամբ վերաբերմունքով, իսկ ցավալիորեն առնվազն ես ազգային մակարդակով այդպիսի վերաբերմունք և փոփոխություն չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Հայաստանը տասնամյակներից կիսապատերազմական վիճակում է, և այդ խնդիրները կարծես թե պիտի որոշ չլինեին քննության սեղանին, վաղուց պետք է որոշված լինեին։ Պարոն Շահվերդյան, քանի որ բուհերում կոռուպցիայի հարցը նաև ձեզ էր ուղղված, խնդրեմ նաև ձեր պատասխանը։ Ցավոք չեմ կարող ոչինչ ասել, նույնիսկ չեմ լսել նորությունները, կարծում եմ ներկա գործընկերներ երևի ավելի լավ պատասխանեցին, չեմ կարող։ Շնորհակալություն, և հաջորդ հարցը, բուհ ընդունվել այսօր շատ հեշտ է դարձել, դրական միավոր ստացող բոլոր դիմորդները կարող են ընդունվել, արդյոք դա չի ազդում կրթական որակի վրա, բարձրագույն ուսումնական հաստատությունում, ապա նաև բուհ ավարտելիս մասնագիտական որակավորման վրա դարձյալ խնդրանք, որպեսզի արձագանքեն բոլորը, պարոն Շահվերդյան, ձեզնից սկսենք։ Ես էլի, հա, ես քանի որ ներկայացնում գիտության նախաձեռնություն, ապա խոսելու եմ գիտության տեսանկյունից, հա, այստեղ եկել եմ, որպեսզի այդ կապի մասին խոսալ, չեմ կարող մենակ բուհական տեսանկյունից նայել։ Մեր կարծիքով, մեր նախաձեռնության կարծիքով, քանի որ պահանջված չի երկրում գիտնականի կարիերան, գիտնականի մասնագիտությունը, մենք չենք հասկանում դրա կարևորությունը, պահանջարկ չենք ստեղծում, հետևաբար նաև բուհերում չկա այդ գիտակցումը հաճախ, որ բուհի ամենա, եթե ոչ կարևորագույն կամ, բայց ամենա, չգիտեմ, երբ կասեմ վեհ կամ բարձրակետը, ոնց որ այն որակի, որ ինքը տալիս է, դա գիտնականի կրթելն է։ Հա, եթե մենք չունենք դրա պահանջարկը, հետևաբար մեր բուհերը չեն մրցակցում, որպեսզի ավելի շատ գիտնականներ կրթեն, որակը բուհական կրթության սկսում է ընկնել։ Եվ այսօր հասել է երևի ժամանակին տեխնիկումներն էին, հա, այդ մակարդակի, միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների։ Իսկ ավելի ճիշտ չէ լինի, եթե մենք ասենք միջին մասնագիտական ուսուցումը առանձին կազմակերպեինք, իսկ բուհերի համար այնպիսի, այսինքն ստեղծեինք այդ գիտական մրցունակ համակարգը, և բուհերը սկսեին մրցել
հենց գիտական իրենց գիտական կրթելու եւ գիտական արդյունքներ ցուցաբերելու հարցում։ Այդ դեպքում մենք ունենայինք ավելի բարձրորակ բարձրագույն կրթություն։ Եվ մի բան եմ ուզում ասեմ, հա, ոչ բոլորն են ովքեր ձգտելու են գիտնական դառնալ կամ գնալու են բուհ այդ որակյալ համակարգում դառնալու գիտնական, այդպես չի լինելու եւ պետք էլ չի լինի։ Եվ շատ նորմալ է, որ ասենք 90-95%-ը չեն դառնում գիտնական, այլ գնում են արդյունաբերություն եւ այլ տեղեր աշխատում են, տնտեսություն են զարգացնում։ Բայց այդ մարդիկ այդ ճանապարհին ձգտելով դեռ ինչ որ չափով դեպի ոնց որ գիտական կարիերայի, այնքան գիտելիք ու փորձ են ձեռք բերում, որ իրանք շատ ավելի մեծ արժեք են ստեղծում տնտեսության մեջ։ Եվ ասենք հաճախ ուղղակի պետք է սովորել որոշ բաներ առանց հասկանալու թե դա քեզ որտեղ է պետք գալու։ Այդ հարցադրումը հաճախ սխալ է։ Եթե ուսանողը գա, ասի, գիտեք, ես ֆիզիկայի ես կանորեն քան չեմ սովորում, կնեք, ստեմի ներկայացուցիչ եմ, դրանով եմ բերում, բայց դա հեչ կապ չունի, հա, բոլոր ուղղություններին չեմ սովորում, ես ես, չգիտեմ, թերմոդինամիկա երկրորդ օրենքը, հա։ Գոյա, իրա, չգիտեմ, դասախոսը կարող է չկարողանա այդ հարցին պատասխանել, դա ինչ նշանակում, որ ինքը չի սովորել, դա։ Ես, ասենք, մեր համայնքում եթե նայեք, շատեր եւ ցանկացած մասնագիտական մարդիկ բան են սովորում, հետո են հետ սկսում կիրառել, հասկանում որտեղ դա կկիրառեն։ Շատ կարևոր է, որպեսզի մարդիկ այդ առարկաները, որոնք ֆունդամենտալ են, շատ լավ սովորեն։ Եվ եթե մենք ունենանք չափորոշիչ, որ գլխավոր այն ամենա, ոնց ասեմ, բարձր նպատակը բուհի դա գիտնական կրթելն է, ամբողջ համակարգի որակը կփոխվի։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցը։ Տեսեք, այդ հարցին միանշանակ չի կարելի ասել լավ է թե վատ է, այսինքն որ հեշտ է ընդունվել բուհերը, բուհեր, դա ես չեմ կարող ասել, որ դա միանշանակ վատ է։ Ուղղակի այստեղ ուղղություն հեշտ է ընդունվել, թե պարզապես մրցակցություն չկա, կարծես թե դա է հիմնական խնդիրը հեշտ ընդունվելու։ Նու ասենք, հա, այսօր արդեն բուհերը իջացրել են 7.25-7.5, այսինքն նաև հեշտացրել են, կամ ասենք առաջարկում են, ասում են ոչինչ, չընդունվեցիր արկա, արի քեզ հեռակայում տեղ կա եւ այլն։ Տեսեք, մենք պետք է հստակ տարանջատենք, պետք է ունենանք երկու կարգի բուհեր, բուհեր եւ ֆակուլտետներ, որոնք պետք է բարձր շեմ սահմանեն, այդտեղ ընդունվելը պետք է լինի դժվար, եւ պետք է լինեն մասսայական բուհեր կամ ֆակուլտետներ, որտեղ նույնիսկ կարելի առանց քննության էլ ընդունել։ Օրինակ, որ բուհերը, որ ֆակուլտետները պետք է շեմ սահմանած ձեզ։ Բնականաբար այն ֆակուլտետներ, որտեղ մրցակցություն կա, ես նաև հակված եմ գիտական ֆակուլտետներին, այսինքն օրինակ նույն ԵՊ-ի ֆիզիկայի ֆակուլտետ, քիմիայի, այո, մենք չպետք է նայենք քանակին, եթե նույնիսկ, այսպես ասենք, 4-5 հոգի կարողանան այդ շեմը հաղթահարել, մենք դա պետք է պահենք, որտեղ մեզ պետք է բարձր կարգի գիտնականներ ունենալ։ Բայց նաև իհարկե պետք է լինեն ֆիզիկա մասնագիտությամբ այնպիսի ֆակուլտետներ, որտեղ ավելի հեշտ կարող են մարդիկ ընդունվել եւ դառնալ օրինակ ֆիզիկայի ուսուցիչ կամ ուղղակի ֆիզիկայի մասնագետ։ Այնպես որ այս հարցում մենք պետք է որոշակի բուհերի բան ունենանք, հա, եւ կարծում եմ որ ի վերջո գնալու ենք դրան, որ բուհերին տրվելու է այդ հնարավորությունը, որ իրենք սահմանեն ընդունելության շեմ։ Այսօր Հայաստանի բուհերը ոչ քննություններին են մասնակցում ընդունելության, ոչ էլ ընդունելության process-ին, մրցույթին։ Այսինքն ամեն ճարվում է կենտրոնացված ձևով եւ բուհը, այսպես ասենք, ստանում է իր դիմորդներին առանց որևէ կերպ մասնակցելու այդ process-ին։ Կարծում եմ, որ հարգելով ինքնավարությունը, պետք է բուհերին տալ հնարավորություն, որ գոնե թող քննությունը էլ իրանք չանեն, խնդիր չէ, բայց ընտրության process-ը գուցե կարողանան իրենք անել շեմեր սահմանելով։ Այո, ցավոք սրտի արժե զրկված այդ մասով համաձայն եմ, շատ հեշտ է ոչ միայն ընդունվել, այլ սովորելն ու ավարտելը, եւ արդյունքում մենք այսօր աշխարհում 4-րդ երկիրն ենք դիպլոմների թվով, այսինքն դիպլոմակիր երկրների շարքում աշխարհում առաջատար ենք, 4-րդ լավագույն երկիրն ենք թղթով։ Եվ տարածաշրջանում գրագիտության այո, հարցում ենք։ Այնպես որ, բայց այստեղ Տիգրանը շատ կարևոր հարց բարձրացրեց, գուցե մեր թեմայից չի առնչվում, արդյոք պետք է ասել, սա ինձ սա պետք է սովորել, թե չէ։ Այո, հիմա ցավոք սրտի եւ աշակերտները եւ ուսանողները հաճախ են ասում, իմ ինչին է պետք սա։ Կարծում եմ, որ հարցը սխալ է, որովհետեւ
կամ ասենք մարդիկ կան, որ ասում են 60 տարեկան է, մինչև հիմա Պյութագորասի թեորեմը կամ սինուսը չեմ կիրառել, ինչի եք ինձ դա սովորեցրել, հա։ Գիտական տեսանկյունից սա սխալ է, որովհետև այստեղ կարևորը այն չի, թե դու ինչ ես սովորում, հա, կարևորն է նա, թե ինչ որ դու սովորում ես դու դպրոցում կամ փուհում, քո ուղեղը զարգացնում ա թե չէ, հա, որտեղ նեյրոգիտության տվյալներով, եթե դու լավ կարևոր բաներ ես սովորում, քո ուղեղի նեյրոնները կապակցվում են, զարգանում են, այսինքն նույնիսկ եթե դու դա չես կիրառում, դու որպես օգուտ ստանում ես այն, որ դու այդ հրաշալի գիրքը կարդացել ես, որ դու այդ հրաշալի խնդիրը լուծել ես, այդ հրաշալի թեորեմը սովորել ես, այնպես որ մի փոքր այդ պրագմատիզմի մենք պետք է վերջ տանք, ու իսկապես սա մեր կրթության համակարգը կործանում է, այսօր 6-րդ դասանի երեխան ընտրում է երկու առարկա, հա, ասում է ինձ պետք է պատմություն ու անգլերեն, վերջ, մնացած առարկաները չի սովորում, դրա համար ես շատ կողմնակից էլ չեմ, որ այդ մասնագիտական կողմնորոշումը մենք իջեցնենք միջին դպրոց, հա, պետք է թողնենք մի քիչ երեխեքը հանրակրթություն ստանան, ընդհանուր զարգացածություն, և պետք է հնարավորինս այդ դրյադեմ պայքարը, որտեղ դա շատ կարևոր հարց է։ Շնորհակալություն, պարոն Թատերոսյան։ Շնորհակալություն, իրականում բարձրագույն կրթության մասսայականացումը դա միայն Հայաստանի բնորոշ գործընթաց չէ, ամբողջ աշխարհում այդ հարցը քննարկվում է և կրկին բազմաթիվ ուսումնասիրություններ դա կապում են կրթության հասանելիության ու ներառականության և հանրակրթության ցածր որակի հետ կապված։ Այնպես չի, որ կարծում եմ, որ բուհերը ցանկություն չունեն ավելի բարձր միավորներ սահմանելու և ավելի որակյալ ուսանողներ ունենալու, բայց եթե մենք չունենք այդ շեմը հանրակրթության բնագավառում և այդպիսի կարողություններ ունեցող շրջանավարտ, բուհերը պարզ քայլ են անում ֆինանսական կայունություն ունենալու համար, ուսանող ունենալու համար, իրենք իջեցնում են այդ շեմը, որը բնականոն արձագանք է այդ իրավիճակի։ Հետևաբար այդ ընդունելության հետ կապված շատ հարցերը, թվերի նվազեցում, աչ և այլն, իրականում դա նաև այն ռեֆլեկտիվ բանն է, թե մենք ինչ ունենք հանրակրթության բնագավառում, որովհետև հանրակրթության բնագավառի ոչ խնդիրը փաթեթավորված գալիս է բարձրագույն կրթություն, և ես շատ հաճախ եմ լսում քննադատություն բուհերին, որ իրենք բովանդակության, ուսուցման բովանդակության կամ դասապրոցեսի ընթացքում շատ ցածր մակարդակի գիտելիք են մատուցում, խնդիրը նրանում է, որ այո, այն ուսանողը, որ առաջին կուրս է գալիս, այնպիսի հմտություններ չունի, որպիսի դասախոսը կարողանա իր հետ ավելի բարձր մակարդակի, այսպես ասած, ուսումնառություն կազմակերպել, որտեղ հանրակրթությունից շատ թույլ հմտություններով է գալիս։ Կխնդրեի նաև այդպես բարձրաձայնեք այն թիվը, որ հրապարակել եք ձեր Facebook-յան էջում համաշխարհային բանկի տվյալները, եթե կարելի է։ Այս պայն հստակ չեմ հիշում, բայց դա 33 կարծես թե 5% է, չէ՞։ Հա, մեկից չորրորդ դասանի այդ կարդալու հետ կապված գրագիտության ռեյթը, որը էլի ցուցանիշ է մեզ համար, որ այդ երեխաները հետագամ գալու են բարձրագույն հաստատություն։ Ես ուզում եմ շեշտել, որ բազմիցս եմ առնչվում ուսանողների հետ, և հատկապես այո, մենք ունենք չափահասների կրթության խնդիր, մենք չենք խոսում դրա մասին այսպես բաց, բայց այդ խնդիրը առկա է, հայալեզու, հայերեն տեքստ գրելու, կետադրելու, այսպես այնքան տարական հմտությունների խնդիր կա, որի մասին մեր խոսակցությունները ամբագորգոռ են, բայց պրակտիկ մակարդակում այլ են։ Եվ ընդունելության հետ կապված մի բան էլ նշեմ, քովիդը մի դրական բան էլ մեզ սովորել կրթություն ստանալու, այսօր այդ բաց համալսաններ մոդելի շնորհիվ կարողանում են այլ բուհեր ընդունվել, և ես կարծում եմ, որ առաջիկա տասնամյակի ընթացքում հայաստանյան բուհերը շատ լուրջ խնդրի առջև են կանգնելու, որ անգամ միջին հմտություններ ունեցող մարդիկ չեն ցանկանալու գնալ դեպի համալսաններ, որովհետև ներկայումս Հայաստանում աշխատաշուկայում կան մի շարք կազմակերպություններ, որոնք կարճաժամկետ կտրվածքով 1 տարում, 2 տարում այդ հմտությունները շատ ավելի արագ են սովորեցնում, ավելի արագ են արձագանքում աշխատաշուկայի պայմաններին, պահանջներին, իսկ համալսանները, ինչպես 2000-ականներին կամ 90-ականներին այդ իրանց ռեֆլեքսիվ նույն կերպ ինչ-որ նախորդ ժամանակաշրջանում են անում, շարունակում են իրենց գործունեությունը, և արդյունքում իրենք այո կորցնելու են ուսանողներ, եթե չսկսեն արձագանքել աշխարհում ու Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։
Շնորհակալություն, այո, իհարկե պարոն Խաչատրյանն էլ նկատեց, այսօր երեխաները մենք կարող ենք հենց մեր երեխաների վրա էլ, այսպես նրանցով էլ դիտարկել, վրա մենք ձեզ ժամանակա կարդում ենք, այս դուք չեք կարդում եւ այլն, սակայն մենք խոսում ենք խանակրթության, բարձրագույն կրթության մասին, այդպես որպես առանձին ոլորտներ, բայց կարծում եմ բոլորդ էլ կհամաձայնեք, որ ամենակարևորը զարգացման առումով այն միջավայրն է, մոտիվացիան մարդկանց, եւ ի վերջո Հայաստանը այսօր անվտանգային լուրջ խնդրի առաջ է կանգնած, այսինքն մարդու ֆիզիկական գոյությունը արդեն երբ խնդիր է, կարծես առաջնայնությունները փոխվում են, այդպես երբ որ քովրա այդպես պահված է հրացան, այդպես դժվար է այդպես Դոստոևսկու եւ այլնի մասին հիշել, այս առումով կրթությունը եւ պետության դերը որը պետք է լինի այս միջավայրում այնպես կառավարել, որպեսզի հնարավորինս քիչ վնասով դուրս գան հանրակրթությունը եւ բարձրագույն կրթության ոլորտը։ Համեցեք ձեզնից սկսենք։ Չնասած մի բան ասեցիք, դենց ուղումս մեղվեց, ուզում եմ դրան բանանեմ, հետո վերջի մասը կխնդրեմ մի հատ կրկնեք, էլի։ Ասում եք այս ընթացքում, երբ որ ոնց որ վրա հրացան է ուված, ինչ Դաստոևսկի, հա, եւ այլ գրքեր, ես ինքս դենց քան կարդացող չեմ եղել հատկապես գրականություն, հա, բայց հաստատ կարող եմ մի բան ասել, հա, այդ ինչ ենք պաշտպանվում, այդ ամեն ինչը, որ մենք սովորում ենք, որ ստեղծում ենք, դրա համար ենք, չէ, պաշտպանվում, որպեսզի կարողանանք լինել, ստեղծենք, արարենք, եթե այսօր այդ ամեն ինչը դնելու ենք ենքում, կարծես ոնց որ կորցնես, այլ արդեն, ինչ ասեմ, որպես ազգ գոյություն ունենալու իմաստը, հա, այսինքն պետք է շարունակենք կրթվել, հենց այսպես պայմաններում ավելի շատ պետք է շարունակենք կրթվել, կարող է որոշողությունների վրա պետք է իսկապես դարձնել ավելի շատ առաջնահերթություն տալ, ոչ թե կարող է, այլ հաստատ, ասենք չգիտեմ, ֆիզիկական պատրաստվածությունը, հա, ասենք ինչ-որ ռազմական պատրաստվածություն, գնանք, չգիտեմ, դպրոցում պետք է երևի մտցնել, ասենք, ես միա չգիտեմ, չնա ասած, երևի ռազմագիտությունը հանել են, թե չէ, այս ժամ չեն հանել, ավելի լավ է պետք է, ասենք, հա, դե, դրա համար է հարցրեցի, հա, չեմ ուզում բանանեմ, բայց պետք է ավելի լավ անել, մեծահասակները, ասենք, թող գնան մարզումների, տարատեսակ մի բաներ կան, ոչ ասենք պետության հետ կապված կան մասնավոր ինչ-որ նախաձեռնություն, ասենք ՈՄԱ և նմանատիպ կազմակերպություններ, հա, պետքա և ֆիզիկապես պատրաստված լինենք և մտքով և ոգով, իսկ բայց այդ նաև պաշտպանության հարցում մենք ունենք նաև այլ խնդիրներ, հա, այսօր էլ են կրկնել, և դարը մտել է տեխնոլոգիական դար, և սա կապված է և ռազմական տեխնոլոգիաների հետ, և չգիտեմ, հոգեբանական տեխնոլոգիաների հետ, հա, հիբրիդ պատերազմներ են, մեզ պետք է այն գիտելիքներ ձեռք բերենք, որպեսզի կարողանանք այս դարվա այդ մարդահարավիրներին դիմակայել, հիմա եթե մենք պետք է նոր տեսակի ինչ-որ զինատեսակներ ստեղծենք, մեզ պետք են մասնագետներ, չէ՞, որ դա ստեղծեն, այսօրվա մեր համակարգը մասնագետների կարիք ունի, ու այս ամեն ինչ, որ խոսում ենք, բարձրագույն կրթության հետ կապված, մասնավորապես, հա, ընդհանուր կրթությունն է, բայց բարձրագույն կրթության հետ կապված եւ ասենք գիտության հետ կապված 1-2 տարում արդյունքներ է ունենալու, մարդկանց թվում է, թե դա տեղի ունենալու, չգիտեմ, 30 տարուց, այսօր մեր մոտ տարատեսակ սկսել են մասնագիտական ինչ-որ ծրագրեր, հա, բուհերում, մագիստրատուրայի, բակալավրի մակարդակում, հենց ասենք տեխնոլոգիաների հետ կապված, նեղ ասեմ, բայց էլ եմ ասում, մենակ թեմի ուղղությամբ, չի, բայց ասենք տարածակ ավտոնոմ ռոբոտատեխնիկական համակարգի հետ կապված, հա, ոչ բոլոր դասընթացների համար կան մասնագետներ, որպես դասախոսություն կարդան, ի՞նչն է մեզ խանգարում առակ այդ խնդիրը ինչ-որ ծրագրերով լուծել, նենց անենք, ասենք մեր հայրենակիցները վերադառնան Սփյուռքից, որպեսզի գան այստեղ գիտական գործունեություն վարեն և կողքից դասավանդեն, որպեսզի մեր մասնագետները կրթվեն, ունեն մեր ընկերություններն է, մեր պետական համակարգն է, կարողանա այդ մասնագետներին աշխատանքի ընդունել, որոնք խնդիրներ են լուծելու 1-2-3 տարվա ընթացքում։ Շատ լավ հարց բարձրաձայնվեց, ի՞նչն է մեզ խանգարում։ Իմ տպավորությամբ մեզ խանգարում է երկու բան. հետևողականության բացակայությունը մակրոմակարդակում, որովհետև բազմաթիվ այո ծրագրեր, նախաձեռնություններ, կառավարության ներկայացուցիչների կողմից գործողությունների կամ խոստումների շարք, որոնք հետևողականորեն մինչև վերջ չեն հասցվում. Գլխավոր խոչընդոտը իմ տպավորությամբ հետևողականության բացակայությունն է, և երկրորդը, ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, ազգային մակարդակում ռեֆլեկտիվ ունակություն ցուցաբերել կրթության նկատմամբ խնդիրները ճիշտ բառերով փաստահենք բարձրաձայնելու և ներկայացնելու համար։
Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, եւ նաեւ մի դիտարկում Փաստորեն այսօրվա եւ երեկվա մեր կառավարիչները մարդիկ են, որոնք դուրս են եկել կրթական այս ցավալի համակարգից եւ նրանցից մենք ակնկալում ենք ինչ որ հրաշքներ, բայց ունենք այն, ինչն ենք համաձայն պարոն Խաչատրյան։ Ես ասեմ, որ մեր սխալներից մեկը եղել այն, որ մենք կրթության համակարգը դիտարկել ենք որպես ներկրման process, այսինքն ռեֆորմ ասելով հասկացել ենք, որ պիտի գնանք արտասահման, տեսնենք ինչն է դուրներ էս գալիս, ներգրենք Հայաստան։ Բայց իրականում կրթությունը ներգրում չի, այլ աճեցում ու կառուցում է։ Այսինքն ամեն երկիր պետք է իր կրթական համակարգը կառուցի եւ աճեցնի։ Այս սա մենք չենք կարել եւ ցավոք այսօր էլ չենք անում։ Դրա համար մենք դրսից, այսպես ասած, կոստյումներ ենք վերել եւ ասել ենք հիմա անկախ նրանից այս կոստյումը քո հակով լինում է թե չէ, հարգելի ուսուցիչ կամ դասախոս, պիտի հակնես։ Մարմինը ծռի, բայց կոստյումի չհրաժարվես, որտեղ պիտի գան ստուգեն։ Հա, կոստյումը հակել են, մարդիկ մարմինը ծռել են, որ այդ կոստյումը մի կերպ իրանց վրա մնա, եւ այս է պատճառը։ Մենք պետք է մեր կրթական համակարգը աճեցնենք, որտեղ կրթությունը կառուցվում է արմատների վրա։ Եթե արմատ չկա, այս քոչով կպցրած ռեֆորմները ոչ մի արդյունք չեն տալու։ Նկատի ունեի Բարձրագույն բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքը պատերազմից հետո այսպես ընդունվեց։ Այդ առումով, այսինքն գիտակցությունը դուք որպես փորձագետներ կարծում եմ կարող եք համեմատել, այսինքն ինչ կարելի է փոխել օրենքում և ինչը չի արվել, եթե կարելի է համառոտ։ Այո, տեսեք, օրինակ Միշան անընդհատ խոսում է ռեֆլեքսիվության մասին, դա կարևոր բան է, որովհետև դու պետք է քեզ տեսնես։ Մեր կրթական համակարգը ինքը իրեն հայելու մեջ երբեք չի նայում, որպեսզի տեսնի ինքը իր հետ ինչ է կատարվում։ Մենք անընդհատ գալիս են, ինչ որ մեզ ասում են այս ավատա, այս վերցրեք, այն վերցրեք, բայց այդ ռեֆլեքսիան չկա։ Նույն բարձրագույն կրթության հետ կապված, հա, մենք բերում ենք process-ներ, որոնք ասենք մեզ մոտ չեն աշխատում։ Օրինակ նույն վերցնենք այդ ընտրովի առարկաները, չէ՞, ասենք ուսանողը պետք է առարկաներ ընտրի, դասախոս ընտրի, եւ այլ, դա շատ լավ բաներ են, բայց արդյոք Հայաստանում դրանք աշխատելու են մանավանդ ի նկատի ունենալով, որ չունենք ներքին մոբիլություն։ Ասենք օրինակ, եթե ես ունեմ 10 ուսանող, հա, եւ բուհը ասում է, որ պետք է մինիմում 5 ուսանող լինի, որպեսզի խումբ ձևավորվի։ Հիմա ո՞նց է աշխատելու այս ընտրովի առարկան։ Բնականաբար չի աշխատելու։ Այսինքն ուսանողներն ասում են՝ լավ, այս մեկը ընտրեք, այս մեկը փակենք, որտեղ այդքան փող չունենք։ Այսինքն մենք պետք է այնպիսի մեխանիզմներ դնենք, որոնք մեր կրթական համակարգում աշխատեն։ Հիմա նույն ասենք Բոլոնիայի հետ կապված դասախոսները պետք է անհատական խորհրդատվություններ անեն եւ այլն եւ այլն։ Բայց եթե դու մեկ դրույքը սահմանում ես 700-ից 900 ժամ դասախոսի ծանրաբեռնվածությամբ, մենք ունենք բուհեր, որտեղ մինչև 900 ժամ պետք է դասախոսը տարեկան ծանրաբեռնվի։ Հիմա ո՞նց է այդ մարդը այդ ծանրաբեռնվածությունը զուգորդում անհատական աշխատանքով, հետազոտություններ, գիտնական ինչ բան, այսինքն ինքը ստեղության դասախոսը դառնում է դասատու, որովհետև այդ 700-800 ժամ պարապելը արդեն քեզ ամբողջությամբ մաշելու է։ Այս գործոնները պետք է մենք հաշվի առնենք, չենք կարողանում տեղայնացնել մեր ունեցածը եւ ինքներս մեզ չենք տեսնում։ Շնորհակալություն, ավելացնելու բան ունեիք, կարծես թե։ Ես հա ոնց որ նկատեցի, որ հարցը ինչ պատասխանեցի, մենակ կարծիք արտահայտեցի մի բանի շուրջ։ Ասում եք ինչ նախանգարում, չէ՞, որ այս խնդիրը լուծվեն։ Տեսեք, հասարակությունը ինչ-ինչ պատճառով այդ պահանջը չի ձևավորում, փաստը դա է, հա, որպեսզի, որովհետև եթե պահանջը լիներ, ինչ կառավարությունն է լիներ, մեր պետությունը ոնց որ բաներ անելու, հա, դրան արձագանքելու էր։ Դրա համար այստեղ կարևորա, որ այն մարդիկ, ովքեր գիտակցում են դա, կլինի դա հենց կրթության համայնքում, կրթական համայնքում, թե ցանկացած այլ մասնագիտությամբ քաղաքացիներ, չգիտեմ, գործարարներ, մասնագետներ, պետք է ինչ-որ ձև համախմբեն այս հարցերի լուծման շուրջ։
Այսինքն պետք են հասարակական նախաձեռնություններ, պետք են ասոցիացիաներ, միություններ, որոնք ավելի շատ, հա, որոնք նպատակ կդնեն հայտնի խնդիրը լուծելու։ Հիմա նմանատիպ բան, ասենք, գիտուժ նախաձեռնության դեպքում, հա, կա խնդիր, մենք ձևակերպել ենք դա, Հայաստանի գիտական էկոհամակարգը չի համապատասխանում մեր մարտահրավերներին, խնդիրը պետք է լուծում ստանա, այլապես չենք լինելու, հա, ասենց ասեմ, պարզ ձևով և ուղիղ ձևով, հա, դրա համար այդ խնդիրը պետք է լուծի և մենք բոլորս պետք է կարողանանք ինչ-որ ներդրում ունենալ այդ արդարձի լուծման մեջ, ասենք գիտության դեպքում մենք որոշել ենք, որ պետք է այս խնդրին լուծման աջակցենք, կամ ինքներս անենք, երբ որ պետք լինի, որովհետև հետ չենք կանգնելու, մեր նախաձեռնությունը իր այս ձևով, թե նոր ձևերը ոնց որ մշակում ենք, պետական համակարգը միասին այս կարևորագույն խնդիրների շուրջ, որոնց ամենաերկու կարևորը, որ ես ունեմ նշեմ, գիտությունը և կրթությունը, հա, այս հարցերը պետք է լինեն ապակաղաքական հարցեր, որ պետք է կարողանան նիսկ են ամենա իրար, չգիտեմ, հակառակ են ամենա ծայրահեղ հակառակ կողմերը կարողանան ուժ գտնեն, եթե պետք է ինչ-որ բան իրանց մեջ նույնիսկ կոտրելով, հա, նստեն և միասին քննարկեն և քաղաքական ուժերը, և հասարակական նախաձեռնությունը, և լուծումներ վերջապես տանք, թող այլ հարցերում վիճեն, հա, չգիտեմ, այլ քաղաքական հարցերով, բայց կրթությունն ու գիտությունը այն հարցերն են, որ պետք է լինեն վեր այդ ամեն ինչից։ Եվ ուղղակի կոչ եմ ուզում անեմ բոլորին, և հասարակական, և հասարակությանը, և քաղաքացիներին, և հասարակական նախաձեռնություններին, և կուսակցություններին քաղաքական, և կապ չունի ազգային ժողովի մեն, ազգային ժողովի չեն, կառավարությունը եւ այլն, եկեք այս հարցերի շուրջ, ոնց ասեմ, իրար չհալածենք, հա, եկեք միասին գործ անենք։ Շնորհակալություն բանտարձավարյան, այսպես ամփոփիչ խոսքի։ Տեղայնացման հետ կապված և կրթության քաղաքականացված լինելու հետ կապված կուժերի նշել, տեսեք, օրենքը, որ ներկայումս գտնում է սահմանադրական դատարանում, օրինակ շարժունության տեսանկյունից, բավականին առաջադիմական է։ Այո, ինքը միջազգային չափանիշներին համապատասխան օրենքի մակարդակում շարժունության մեխանիզմներ է, այսպես ասած, քարտեզագրել, սակայն եթե մենք 2005-ից սկսած այդ մեխանիզմների շատ քչերնենք կիրառելիության տարել և դրա մարդկային ռեսուրսները չունենք, այդ օրենքը շատ լավն է լինելու և շարունակելու այդպես բարերի տեսքով հետաքրքիր մնալու։ Երկրորդը, որ կուզեմ նշել, իրականում կարծում եմ, որ կրթությունը և գիտությունը չեն կարող լինել ոչ քաղաքական, քանի որ դրանք են առանցքային ոլորտներն են, որտեղ որ պետությունը պատվիրակում է, իսկ պետությունը դա քաղաքականության ուղղություն է, և այո, դրանք քաղաքական են ու միշտ էլ լինելու են քաղաքական, այլ է թե արդյոք մենք ունենք այդ երկխոսությունը, ունենք այդ առնվազն այս իրավիճակների արդյունքում ռեֆլեկտիվ մտածողությունը, որ այո, անձնական կամ փոքր քաղաքական մեր, այսպես ասած, տարաձայնությունները մի կողմ դնենք և ամբողջությամբ լծվենք այս գործին, առնվազն կանխարգելելու առաջիկա տասնամյակում ավելի վատ իրողությունները։ Հուսով եմ այս քննարկումը ու սրանից հետո ավելի լայն ու ավելի ներառական, ավելի շատ խմբեր ընդգող քննարկումները հնարավորություն կտան մեր բոլոր գործընկերներուն մի փոքր դանդաղ շարժվել առաջ, բայց մտածելով, մի փոքր գործողությունները չնախաձեռնելով արագ-արագ, այլ լավ պլանավորելով և ենթադրյալ իրական, պրակտիկ քաղաքականություններ իրականացնելով։ Շնորհակալություն, համեցեք, եթե կարելի կարճ։ Ես ուղղակի կուզեմ լրացնեմ, ես համաձայն եմ, որ տակտիկական մակարդակով դա հավանաբար մարտավարական մակարդակով շատ քաղաքական տարաձայնություններ կարող են լինել, բայց եթե խոսում ենք ռազմավարական մակարդակով, մեր հանձնառությունները որպես հասարակություն, որպես ազգ, որպես պետություն պետք է լինեն շատ չփոփոխվող, հա, չենք կարող ամեն ընտրություններից հետո նորից ամեն ինչ նորից սկսել, հա, դա պետք է լինի երկարաժամկետ վեր ինչ-որտեղ քաղաքական ցիկլերից հանձնառություններ, որոնք չպետք է փոփոխվեն, այլապես մենք ոչ մի զարգացում այս ուղղություններում չենք ունենա։ Դրա համար ինչքան էլ, այո, մարտավարական մակարդակի քաղաքական քննարկումների նաև տեսքով է տեղի ունենում, ինչ որ տարբեր կարծիքների արտերում, թե ինչպես պետք է սա եւ այլ անել, բայց ռազմավարական մակարդակով դրանք պետք է լինեն այնպիսի, որպես ապակաղաքական, որպեսզի մենք կարողանանք այդ երկարաժամկետ նպատակներին քայլ առ քայլ հասնենք։ Շնորհակալություն։
Ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ մեր հիմնական խնդիրը նաև բարձրագույն կրթության ոլորտում այն է, որ առանց կայացած համակարգեր եւ ինստիտուտներ ունենալու մենք կրթական համակարգը հանձնեցինք շուկայական տնտեսությանը։ Իհարկե շուկայական տնտեսությունը շատ լավ բան է, բայց երբ որ շուկայական հարաբերությունների մեջ են մտնում այն ինստիտուտներն ու համակարգերը, որոնք ձևավորված չեն, ա արդեն ամբողջությամբ այլասերվում է։ Այսօր մեր բուհական համակարգը գրեթե 100% գործում է շուկայական տնտեսության տրամաբանությամբ, ինչը շուկայում փողաբերում տեղ մրցակցություն կա, ֆիզիկան փող չի բերում, մարդ չկա, դասավանդումը փող չի բերում, մանկավարժական բուհերում թափուր տեղեր, բայց այսպես չի կարող լինել։ Այսինքն այս փուլում անավանդ հաշվի առնելով պատերազմական խնդիրները, պետությունը պետք է միջամտի, գոնե համակարգ կառուցի գործող, հետո նոր թող շուկայում այդ համակարգը փորձի աշխատել, բայց երբ որ համակարգ չկա, հա, տենց գցել ենք շուկայական տնտեսության ալեկոծությունների մեջ, արդեն հիմա չենք էլ կարողանում կառավարենք այս համակարգը։ Ես միշտ ասում եմ, կրթության համակարգը եղանակի տեսությամբ մի բան է դարձել, բոլորս խոսում ենք դրա մասին, բայց ինչպես եղանակի վրա չեն կարող ազդել, այնպես էլ հիմա ունենք մի վիճակ, որ չեն կարող կրթության վրա ազդենք, չեն կարողանում փոխենք։ Կրթությունը վեր վրա ազդում։ Այո, որտեղ ինքը արդեն իրան ոնց որ հրաժարվել ենք, ասել ենք թող շուկան կառավարի։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, շնորհակալություն հետաքրքիր եւ կարծում եմ օգտակար քննարկման համար։ Մեր այս քննարկման ռեզումեն ամփոփումը թերևս պարոն Խաչատրյանային միտքն էր, որ մեր բարձրագույն կրթության համակարգը հակել է մի կոստյում, որը իր չափսով չի, եւ միայն համադրության ոլորտում փաստորեն չունենք ոչ մեր հակով կոստյում, նաեւ բարձրագույն կրթության ոլորտի։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում այսօր քննարկում ենք բարձրագույն կրթության խնդիրները հետպատերազմյան, հետքովիդյան շրջանում, եւ մեր բանախոսներն էին կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը, Erasmus Plus բարձրագույն կրթության բարեփոխումների փորձագիտական թիմի անդամ Միշա Թաթևոսյանը եւ գիտուշ նախաձեռնության անդամ Robomart ընկերության համահիմնադիր եւ գլխավոր տեխնոլոգիական տնօրեն Տիգրան Շահվերդյանը։ Նաեւ ավելորդ չհիշեցնել, որ այս քննարկումից քննարկմանը հրաժարվեցին մասնակցել կրթության գիտության մշակույթի